Օգոստոսի 9-ի գիշերը ոստիկանության Սիսիանի բաժնի քրեական հետախույզները ձկան ապօրինի որս կատարելու կասկածանքով Սիսիան քաղաքի Որոտան փողոցի շենքերից մեկի բակից մեքենայով հանդերձ բաժին բերման ենթարկեցին Գառնի գյուղի 43 և 28 տարեկան երկու բնակչի։ Մեքենայի զննությամբ Բեռնախցիկում հայտնաբերվեց հոսանքահարող ինքնաշեն սարք, մարտկոց, ռետինեկոշիկներ և պլաստմասե դույլի մեջ 127 ձուկ, որոնցից 120-ը բեղլու, իսկ 7-ը կարմրախայտ տեսակի։ Ըստ բերման ենթարկեցին Արկված 43-ամյա տղամարդու ձկները որսացել էին Տորունկ բնակավայրին հարակից Այրի գետից, հոսանքահարման եղանակով։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Սիսիանի բաժնի հատուկ պահպանվող տարածք, դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։